Իմ մանկության ուշերում Հրազդանը դա մի աշխուժ զարգացող քաղաք էր, որտեղ իրականում կար ամեն ինչ՝ սպորտ, մշակույթ, ուսում, ինչ-որ ժամանցային վայրեր եւ այլն։ Ու այդ տարիներին այս պուրակի հետ ամենատենց մեծ հիշողություններից մեկն է, որ ժամը 6-ը գալիս էր ուղիղ մի քանի րոպեներ հետո, հա, այդպես մարդկային հոսքը, որ այս պուրակով անցնում էր ու կամած մարդիկ ցրվում էին իրենց տենց տներով, չնայած ինքը շատ անշուք է, վատ, ավիրած, տենց շատ տգեղ, բայց մարդիկ սիրում են այս տարածքը, քանի որ ուրիշ տեղ չկա քաղաքում։ Բայց այդ մարդիկ զբաղմունք չունեն։ Իրանք գալիս են այստեղ, իրանք ուզում են ինչ-որ մի բանով զբաղվել, բայց իրանք բացի քայլելուց ուղղակի ոչ մի բան չեն կարող անել։ Երբ որ ես վերադարձա Հրազդան առաջի անգամ 13 տարի բացակայելուց հետո, հանգարեցի ընկերոջս, ասացի արի հանդիպենք։ Եկավ իմ հետևից, նստեց մեքենան ու ասեց դե գնանք Ծաղկաձոր սրճելու, ասի Հրազդանում չկա ոչ միտեղ, ասեց չէ, նորմալ սրճարան չկա։ Այդ տենց ինձ շատ զարմացրեց, մանավանդ դե Մոսկվայից հետո, որ կարող լինի քաղաք, որտեղ ինչ-որ տենց ցիվիլ նորմալ կաֆե չլինի, ու այդ առաջի բանն էր, որ ստիպեց մտածել, թե ինչ կարելի անել քաղաքի հետ, որպեսզի քաղաքը մի քիչ փոխվի։ Երբ որ ես սկսեցի նախագծի վրա աշխատել, առաջարկեցի հետո իմ ընկերներին միասին անել ու այդ պահին նպատակը ցույց տալն էր, որ կա ինչ-որ մի ճանապարհ, որի մասին գոնե կարելի է մտածել։ Մենք հրավիրեցինք քաղաքային իշխանություններին, ցավոք չարձագանքեցին, չեկան, մենք էլ նախագիծը ներկայացրինք հանրությանը եւ տենց ծալեցինք ու մի կողմ դրեցինք։ Բայց մենք երևի թե եւս մի անգամ փորձ կանենք, այս անգամ արդեն մարզպետին պատմել այս ծրագրի մասին, տեսնենք թե դա ինչով կավարտվի։ Նման քաղաքներում մի քանի տարբերակներ զարգանալու, որոնցից մեկը ճարտարապետությունն է, ասենք ինչ-որ բան ստեղծել, որի շուրջ սկսում է զարգանալ, կարելի է սենց բան անել, ուստեղ անընդհատ ինչ-որ իվենտներ, ռոք ֆեստիվալ, ջազ ֆեստ, նոր տարվա տունիկ ֆեստ, ինչ-որ բաներ, որ անընդհատ տուրիստների բերենք, հրացնենք Հրազդան ու այս շրջակա միջավայրը դրանից ելնելով սկսում է փոխվել։ Հենց անվի բանը ավելանում սրան, որը ձմեռը դառնում է դա քշելու ճանապարհ։ Հետո ավելանում է այսպես մի հատ մեծ կոնստրուկցիա է, որ смотровая площадка վերևից նայելու բանի ու պլյուս էլի ինչ-որ սրճարան բան։ Սա ասեմ, սա թիմի գործառույթի բան է, սա մարզպետարանի գործառույթի չի, բայց մարզպետարանը, մարզպետը որպես կենտրոնական իշխանությունների քաղաքականությունը մարզերում իրականացնող ինստիտուտ, ես կհորդորեմ, կաշխատեմ, կբացատրեմ, աշխատանք կտանեմ, որպեսզի թիմերը նմանատիպ ծրագրեր իրականացնեն։ Ու սկսենք Հրազդանից։ Հրազդանում հույսում եմ։ Հույսում եք վստահ եք։ Վերջը իմաստը որն է այս քաղաքի քարտեզի վրա գոյություն ունենալու։ Հրազդանը Հայաստանի ամենաբանուկ տուրիստական ճանապարհների հենց կողքին է գտնվում։ Հիմնական այդ հոսքերը դեպի Սևան, դեպի Դիլիջան, Իջևան ու ոչ մի հնարավորություն չի օգտագործվում։ Սարի հետևում Ծաղկաձորն է։ Մենք չենք դնի ամբողջ քաղաքը նախագծել, ասել դե բերեք քաղաքը վերակառուցենք մեր նախագծով։ Ուղղակի այդ հաստատ կստիպի, որպեսզի փոփոխվի շրջակա միջավայրը ու ընդհանրապես քաղաքը։